Écoutez, sur cette question-là, d'abord je dois vous dire que nous avons suivi les événements de très près. Et qu'il y a même eu plusieurs articles d'ailleurs dans la presse française. Sur le fond, j'ai déjà eu l'occasion de m'exprimer. Il s'agit bien évidemment d'événements de politique intérieure. Որովհետև Հայաստանում տեղի ունեցած այդ վերջին զարգացումները վերաբերում են երկրի ներքաղաքական կյանքին։ Donc je n'ai pas de commentaire à faire dessus. La seule chose que je puisse souhaiter, c'est qu'évidemment une solution soit trouvée. Là, je constate que les manifestations se sont beaucoup calmées. Ես այստեղ բնականաբար մեկնաբանություններ չեմ կարող անել, չեմ վերագրի ինձ այդպիսի իրավունք, ես պարզապես վերելով հանդեպ կարող եմ ասել, որ ցանկությունը բոլորի որ հնարավորինս արագ ուրեմն լուծում գտնվի, իդեպ տպավորություն ունեմ, որ ցույցերը մեղմվել են, հանդարտվել են։ Mais d'une manière générale, ce que j'ai déjà dit, et j'ai déjà eu l'occasion de dire à vos confrères, c'est qu'il est normal que dans un pays démocratique, des gens manifestent, expriment leur opinion, leur mécontentement lorsqu'il existe. Բայց ինչպես եւ արիքը ունեցել եմ կրկնում ասել ձեր այլ գոլեգաներին մեկ այլ հանդիպման ժամանակ ասել նաեւ այս անգամ բնականաբար շատ նորմալ որ ուրեմն երկրում ժողովրդավարական երկրում բողոք կամ ինչ-որ բանի հետ չհամաձայն մարդիկ ելույթ ունենան Donc cette liberté doit être rassurée, mais de l'autre côté, il est normal qu'un État, qu'un gouvernement assure l'ordre public et prenne les mesures nécessaires pour assurer l'ordre public. Բնականաբար մարդիկ որոնք պետք է ունենան այդ ազատությունը իրենց կամքը արտահայտելու, բայց մյուս կողմից նաև նորմալ է, որ ուրեմն պետական պատկան իշխանությունները միջամտեն, որպեսզի ապահովեն հասարակական կարգ։ Alors sur un plan plus technique, je dois vous rappeler qu'il y a une coopération dans le domaine de la sécurité intérieure entre la police française et la police arménienne pour améliorer les techniques de gestion démocratique des foules. Իմիջայլոց ինչ վերաբերում է տեխնիկական ուրեմն ասպեկտին նմանատիպ դրսևորումների ես ուզում եմ առիթից օգտվելով ևս մեկ անգամ ուրեմն ընդգծել նաև հետևյալ միտքը, որովհետև ինչ վերաբերում է ուրեմն բողոքի ակցիա կլինի կամ երթևեկություններ կլինեն կամ ժողովրդական այսպիսի զանգվածային դրսևորումներ կլինեն, ուրեմն այդ նմանատիպ հանդիպումների ուրեմն կանոնակարգման, դրանց կառավարման առնչությամբ եւ ասպարեզում այս ոլորտում եւս կա հաստատված է համագործակցություն Ֆրանսիայի Հանրապետության ներքին գործերի եւ Հայաստանի Հանրապետության ոստիկանության մակարդակով կա համագործակցություն ունենք։ Այսպիսի օրինակ եւս։ Nous avons eu à plusieurs reprises, comme l'Union européenne d'ailleurs, puisque comme membre de l'Union européenne, l'occasion d'attirer un certain nombre de fois l'attention sur un certain nombre de difficultés. Մենք ինչպես նաև Եվրամիությունը, որ մենք էլ Եվրամիության մասնակցող երկիր ենք, բազմիցս առիթ ունեցել ենք որոշ ուրեմն դժվար պարերի առնչությամբ ուշադրություն հրավիրել։ Notamment dans le fonctionnement des difficultés que peut connaître le fonctionnement de la justice, une certaine lenteur. Ուրեմն համակարգ այս հարցերի առնչությամբ մենք հրավիրել ենք ուշադրություն ou
dans certaines difficultés comme les violences faites aux femmes ou ces difficultés pour certains groupes, minorités, je pense à des minorités. Mais d'une manière générale, vous le savez, la France a toujours amène une coopération dans le domaine, par exemple, c'est ce que je mentionnais tout à l'heure, dans le domaine technique de la police ou dans l'accompagnement au fonctionnement d'un état de droit. Et nous avons toujours été aux côtés de la République d'Arménie pour améliorer les quelques difficultés que nous pouvons constater. D'une manière générale, l'Arménie, de notre point de vue, va dans la bonne direction. Ամեն դեպքում ներառնալու գնահատականը, որ Հայաստանի որթեգրացիա ուրեմն դիրքորոշումը ճիշտ ուղու վրա է, թեև էլ երկրում եղել են որոշ ուրեմն խնդրահարույց կամ պրոբլեմներ իրենցից ներկայացնող ոլորտներ, որոնք մենք մատնանշել ենք, որոնց առիթով մենք մեր ուրեմն դիրքորոշումն ենք ուրեմն հայտնել, դա լինի ուրեմն արդարադատության համակարգ, կանանց նկատմամբ թույլատրված ուրեմն բռնություններ, որոշակի ազգային փոքրամասնությունների նկատմամբ ինչ-որ դրսևորումներ նաև կրկնում են նմանատիպ հարցերում տեխնիկական աջակցության մասով, ֆրանսիական ձեր հարցին է վերաբերում, տեխնիկական աջակցությունը միշտ փորձել եք ցուցաբերել նմանատիպ դրսևորումների դեպքում փորձի փոխանակման կամ կարծիքների փոխանակման տեսանյութ։